Սա քրիստոնեական աշխարհի ամենահին սրբավայրերից մեկն է։ Պատմաբաններն ասում են, որ այստեղ է թաղված Թադեոս առաքյալը, այդ պատճառով էլ վանքը Թադեի անունն է ստացել։ Առաջին եկեղեցին Թադեի վանքում կառուցվել է Քրիստոսից հետո 68 թվականին։ Գևորգյան հոգևոր ճեմարանում դասախոսություն է Թադեի վանքի մասին։ Ներկայացնում է իրանահայ մտավորական Շահեն Հովսեփյանը։ Նյութերս բավականին մեծ թվով լույսատես է հայերենով ալիք օրաթերթում, Իրանում հրատարակող ալիք օրաթերթում շուրջ 800 հոդված եմ ունեցել, և ներկայումս էլ պարսկերենով եմ նյութերս հրատարակում, և բավականին իրանի պարսի քաղաքացիները հետաքրված են նյութերով, մանավանդ դրամագիտությամբ։ Մեր հայրենակիցը մասնագիտությամբ հաշվապահ է, մինչև վերջերս բնակվում էր Իրանում։ 30 տարի է հայոց պատմություն ու հայկական ճարտարապետություն է ուսումնասիրում, հիմա նաև հայկական դրամները սկսած Տիգրան Մեծի ժամանակներից։ Թադեի վանքի մասին զեկույցն անդրադարձ է վանքի պատմությանն ու ճարտարապետությանը սկսած 4-րդ դարից մինչև մեր օրերը։ Վանական համալիրը գտնվում է Իրանի լեռնային շրջանում Մակու քաղաքից 20 կիլոմետր հեռավորության վրա։ Տարբեր դարերում ենթարկվել է մի շարք նորոգումների։ Վերջին հիմնանորոգումն իրականացրել է Աբաս Միրզա Արքայազնը 19-րդ դարում։ 1954 թվականից ամեն տարի աշխարհի տարբեր վայրերից ոչ միայն հայերը, այլև օտարերկրացիները ուխտագնացության են մեկնում Թադեի վանք։ ՅՈՒՆԵՍԿՕ-ում արձանագրվելով Թադեի վանքը արդեն 2009 թվականից արդեն միջազգային կարևորություն ունի։ Մյուս տարի արդեն լինում է իր ուխտագնացությունը 60-րդ տարին, և հույս ունեմ, որ Հայաստանից էլ վստահաբար պատվիրակություն լինի, դա շատ կարևոր է մեզ համար։ Թադեի վանքը ՅՈՒՆԵՍԿՕ-ի պատմամշակութային արժեքների ցանկում գրանցված միակ հայկական սրբավայրը չէ Իրանում։ Գրանցված են նաև Սուրբ Ստեփանոս և Ձորձորի վանքերը։ Միակ եկեղեցին է, որ պարսկական մշակույթը մեծ քանակությամբ կարելի է գտնել։ Վանքը երկու եկեղեցի ունի՝ հին և նոր։ Սև քարերով եկեղեցին կառուցվել է 1329 թվականին, նորը՝ սպիտակը, շուրջ 500 տարի անց, 1820 թվականին Աբաս Միրզայի օրոք։ Սև եկեղեցու պատի ամբողջ բարձրությունը բաժանված է 4 գոտու։ Վերևինը և ներքևինը պարս քարից են, իսկ մեջտեղում կամարակապ գեղեցիկ խորաններ են։ Սպիտակ եկեղեցին պատված է ճոխ զարդաքանդակներով ու բարձրաքանդակներով, կան և հոգևոր խորհրդանիշեր, և աշխարհիկ կյանքը պատկերող դրվագներ։ Կարինե Հարությունյան, Վարդգես Մանուկյան, Եկեղեցական Կյանք։